Հայաստան։ Ազատ, անկախ Հայաստան։ Ազատ, անկախ Հայաստան։ Ազատ, անկախ Հայաստան։ Ջրի մայթը բացի։ Բա ինչ է։ Ես ձեր նավերը կմերժեմ։ Հիմա գլուխս Ես տեղ կանգնած եմ, երևանցի եմ, ինչ ես ասում։ Ակցիա չկա։ Ո՞վ է ձեզ ասել, որ ստեղ ակցիա կա։ Ոնց բոլորը գնաց։ Ասենք հիմա որ դուք ինքը ո՞րն է, բացատրեք։ Մի արի, մի արի։ Պարոն ոստիկան, հիմք ունեք, որ բրդում սրում վիճակը։ Մի բրդաս, մի բրդաս։ Ինչ, որ ճանապարհ է։ Ո՞վ է պատգամավոր։ Ինչ կապրի։ Պատգամավոր չենք, բայց դուք երևի պատգամավոր եք կանգնած։ Մի բրդի։ Համեցեք։ Ինչի հիման վրա։ Օրինակը պահանջը։ Ոստիկան, ո՞րն է օրինական պահանջը։ Երևան քաղաքում կանգնել կարելի է արդյոք թե ոչ։ Ես հավաք չեմ անցկացնում, ես տեղ կանգնած եմ։ Կարող եք ապացուցել, որ ես հավաք եմ անցկացնում։ Ես երևանցի եմ, ես ակնհայտ ձեզ է երևում, ձեր համար ակնհայտ է։ Ես երևանցի եմ, ես կանգնում եմ այնտեղ, որտեղ ուզում եմ։ Կարող եք գաք մի օր ոստիկանով տնից հանեք, տանեք։ Մի րոպե ես ասում եմ։ Կարող եք բողոքարկել ոստիկանին, բողոքել, բայց հիմա ենթարկել Ես բողոքարկելու բան չունեմ, ստեսություն։ Ոչ, մենք այդպես չենք պայմանավորել։ Գնացեք պարոն Գագիկ Հարությունյանի, ես իր հետ պայմանավորված եմ։ Ոչ, ես Գագիկ Հարությունյանի հետ պայմանավորվել եմ այստեղ։ Չեք հավատում, գնացեք ճշտեք։ Ոչ, ասում եմ, մենք այդպես ենք պայմանավորվել, հենց այստեղ պիտի սպասեմ իրան։ Այո։ Կասկածում եք, գնացեք հարցրեք իրեն։ Դուք հիմա մայթը փակել եք։ Ես մայթ չեմ փակել, որ դուք ստեղ չլինեք, ես մայթ չեմ փակել։ Չեք փակել, հիմա մենք գնացինք էս կողմ։ Հա, գնացեք, քաղաքացիներ փակել։ Ինձ սիրով, բարևում եւ անցնում եմ։ Իջեք ներքև եք։ Դուք էլ իջեք, մենք էլ կբացենք մայթը, Պահանջը մենք ենք ներկայացնում, հարգելի։ Ինչ պահանջն է։ Որպեսզի մայթը ազատ է։ Ազատ եք, մենք էլ ենք ազատ, մայթը ազատ է։ Այստեղ ակցիա չկա, այստեղ կազմակերպում այսօրվա համար չի եղել։ Այստեղ ուղղակի, այստեղ այն, տեսեք հիմա, ասենք նույն պատմությունն էլի կրկնվում։ Ուղղակի պարապ են մնացել, ինչ ասեմ, առավոտյան ռազմինկա է, ինչա չգիտեմ։ Այս անեկդոտ է, այս։ Մայթը բաց էր, ինչու փակեցիք դուք։ Հələ մի րոպե։ Եվ կողմ լինել երեք ավազակների, երեք բռնապետների դաշինքին։ Իմ կողմ արտահայտվել, չարտահայտվելը ոչ մի կապ չունի։ Ինչու եք բրդում։ Դուռները չեկավ, էդ էր էլի։ Այդ պահը դուռները չեկավ։ Լավ պատասխան տալու եք իրարացի համար, արա չեք ամաչում դուք։ Այ քեզ բանա։ Պուտինի ծառաներ։ Ինչ եք խփում։ Պարոն ոստիկան, ինչ եք հրում։ Ինչ եք խփում ոստիկանին, պարոն ոստիկան, դուք խփում եք։ Ես դες կապում ինչ փորձում եք մեջ դուք պիտի լինեիք բոլորը։ Զոհ չէ, հարկ է։ Լավ ծառայեք, լավ, հորը հաց ա տալու։ Մի չվեր։ Արցով գաք։ Պարոն չէ, արդեն տավարիշ չի։ Մենք ձեզ չենք սովորել։ Հիմա խնդրում եմ բացատրեք ինչ եք կատարում, ձեզ էլ կարանք ցույց տանք։ Չեք կարող։ Ընկեր ջան, մի դուք լրագրողի պես պահեք ձեզ։ Ձեռքերն էլ ձեզ պահեք։ Ձեր ձեռքերն էլ ձեզ պահեք։ Եղավ։ Հանգիստ, ու տոնն էլ հանգիստ, հանգիստ տոնով, իմ հետ հանգիստ տոնով։ Հանգիստ տոնով ինձ հետ։ Մի բրդի։ Մի բրդի։ Ինչ տոնով կարող եմ դերև խոսում։ Ձեռներդ իջացրու։ Էն կողմ գնա։ Ձեռներդ իջացրու ասի։ Էն կողմ գնա։ Ես քո չեմ Չափերից մեջ մնա։ Քեզ որպես լրագրող պայ, որ որպես լրագրող հետ շփվեմ։ Դու ոստիկանի հետ դեմ չունես։ Ոստիկան չես։ Հիմա դուք եք Քո ասածը իմ համար ոչինչ է։ Իմ համար չես ոչինչ։ Ոստիկան չես։ Ընդհանրապես։ Հեռու կանգնի։ Թող, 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 թող կանգնի, ինչ ես ուզում, թող կանգնի։ Թող կանգնի։ Լավ, կարող եք բացատրել ինչու եք մարդկանց հիմա հեռացրել ու սրա փակել այս փողոցի այս հատվածը։ Իս ինչ թազա մոդա եարա։ Թողեք ես կանգնում, ինչն է խնդիրը։ Պաշտոնատամիտակ։ Ձեռս թողեք։ Ճակատներիս գնդակը հարեք պրծեք, վայ։ Էստեղ մի կանգնեք, այնտեղ մի կանգնեք։ Ապե մարդ ուղարկեք ստեղ ապե։ Հովոնը տեղա մի հատ թող։